Միլոշ Զեմանը առաջին չեխ նախագահն է, որ այցելում է Հայաստան։ Նախագահական նստավայրում բարեկամ երկրի ղեկավարին ու իր լավ գործընկերոջը դիմավորում է նախագահ Սերժ Սարգսյանը։ Չեխիայի նախագահ Հայաստանում է արարողակարգային ամենաբարձր պետական այցի օրակարգով։ Հնչում են երկու երկրների պետական օրհներգները։ Հայաստանի և Չեխիայի նախագահներն ընդունում են հանդիսավոր շքերթը։ Հայ-չեխական բարձր մակարդակի հանդիպումներ, նախագահների առանձնազրույցից մինչև ընդլայնված կազմով բանակցություններ։ Օրակարգում է հայ-չեխական տարածաշրջանային և միջազգային հարցերի լայն շրջանակ, ինչպես 2014-ին Պրահայում Հայաստանի նախագահի պետական այցի օրերին։ Դեռ այն ժամանակ Միլոշ Զեմանը խոստացել էր փոխայցով լինել Երևանում, ունենալ բովանդակալից հանդիպումներ և նոր էջ բացել երկկողմ հարաբերությունների պատմության մեջ։ Սերժ Սարգսյանն ու Միլոշ Զեմանը ստորագրում են հուշագիր Հայաստանի Հանրապետության և Չեխիայի Հանրապետության երկկողմ հարաբերությունների վերաբերյալ։ Դրանք այժմ ամենաբարձր մակարդակի վրա են, քան երբևէ եղել են։ Մեր նախորդ հանդիպումից հետո Հայաստանի Հանրապետությունում բացվել է Չեխիայի Հանրապետության դեսպանությունը և նշանակվել է առաջին ռեզիդենտ դեսպանը, ակտիվացել է միջխորհրդարանական ապակենտրոնացված ռազմատեխնիկական, գիտակրթական ու մշակութային համագործակցությունը, փոխգործակցությունը միջազգային հարթակներում։ Այս առումով իհարկե առանձնանում է Չեխիայի շարունակական աջակցությունը Հայաստան Եվրոպական Միություն համագործակցության առաջմղմանը, ինչը մենք շատ բարձր ենք գնահատում։ Արդյունքում Չեխիան Եվրոպայում մեր կայուն ու վստահելի գործընկերներից է, որի հետ համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է, քան երբևէ եղել է։ Հայ-չեխական հարաբերությունների հենասյունը սոսկ տնտեսական շահը չէ, այլ ընդհանուր արժեքները, որ դարերով առաջնորդել են երկու ժողովուրդներին։ Հայաստանը բարձր է գնահատում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում, Եվրամիության ընդհանուր դիրքորոշմանը համահունչ և ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաների ջանքերի լիակատար աջակցման ուղղված Չեխիայի դիրքորոշումը։ Մենք երկուստեք կարևորեցինք Վեննայի մայիսյան պայմանավորվածությունների ներառյալ 1994-95 թվականների զինադադարի համաձայնագրերի իրականացումը, մշտադիտարկման և միջադեպների հետաքննության մեխանիզմի ներդրումը, ինչպես նաև ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի թիմի կարողությունների ավելացումը, որպես հակամարտության գոտում տևական կայունության հաստատման կարևոր գրավական։ Եվ այս քալելի անշեղ իրագործումն այն նվազագույն շեմն է, որ թույլ կտա ճանապարհ հարթել դեպի կառուցողական և որ ամենակարևորն է արդյունքի միտված բանակցությունների։ Հայաստանի նախագահը չեղ գործընկերոջ հետ խոսել է նաև համանախագաների միջնորդությամբ Ադրբեջանի նախագահի հետ հնարավոր նոր հանդիպման մասին։ 2002-2005 թվականների օրինակով օգտագործել այդ հանդիպումների համար նաև Չեխիայի Հանրապետության հնարավորությունները, նախագահ Միլոշ Զեմանի առաջարկը չի ուշացել։ Մինչ կկայանա նոր հանդիպումը, հայկական կողմը մտահոգված է Ադրբեջանի նախագահի վերջին օրերի նախագահ Սարգսյանի բնորոշմամբ տղայական անհավասարակշիռ վարքագծով։ Մասնավորապես աշխարհի ադրբեջանցիների 4-րդ համաժողով անունը կրող միջոցառման ժամանակ հնչեցրած նրա ելույթը Հայաստան պետության մասին ցինիկ որակումներով, անձնական վիրավորանքներով երկրի նախագահի հանդեպ, ում հետ իմիջիայլոց օրեր անց ինքը պատրաստվում է հարցեր քննարկել, պատմությունը զավեշտի վերածած ինչ որ մտքերով ոչ ադեկվատության հստակում ընկալում ձևավորեց։ Ես հույս ունեմ, որ սա ժամանակավոր ինչ-որ մի խնդիր է, տղայություն է և սահարակ կանցնի, քանի որ լրջորեն աշխատելու պարտավորություն ունենք մենք առաջիկայի համար։ Եվ հույս ունեմ, որ սա Վեննայի պայմանավորվածությունները վիժելուն միտված, գիտակցված վարքագից չէ։ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են խաղաղության հասնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում, վստահ է Չեխիայի նախագահը։
Як віте, недавно сам навштівив і Азербайджан. Ես վերջերս այցելել եմ Ադրբեջան, եւ իմ դիրքորոշումներն ու հայտարարությունները նույնն են մնում, անկախ այն հանգամանքից, թե որ երկրում եմ գտնվում։ Երկու նախագահներին հիշեցրել եմ Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջև երկարատև կոնֆլիկտի օրինակը, երբ այդ երկու երկրները հարյուրամյակներ շարունակ պատերազմում էին միմյանց հետ, տալով բազմաթիվ զոհեր։ Շնորհիվ երկու անձնավորության, Կոնրադ Ադենաուերի եւ Շարլ դե Գոլի, հաջողվեց համաձայնության գալ եւ վերջտալ դիմակայության։ Համոզված են, որ նախագահ Սարգսյանը եւ նախագահ Ալիևը կարկառուն ազնվորություններ են, ովքեր կարող են նույն դերը խաղալ։ Իսկ դե Գոլի եւ Ադենաուերի հետ համեմատությունից նրանք պետք է միայն շոյված լինեն։ Հարգանքի տուրք հայոց մեծ եղեռնի զոհերի հուշարձանին Չեխիայի նախագահը այցելեց Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ծաղկեփսակ դրեց եւ հարգանքի տուրք մատուցեց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Թեև Չեխիան պաշտոնապես չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, սակայն 2014 թվականին նախագահ Սարգսյանի Պրահյան այցի ժամանակ Միլոշ Զեմանը արտահայտեց իր դիրքորոշումը 1915 թվականի իրադարձությունները բնութագրելով ցեղասպանություն բառով։ Դիրքորոշումը նույնն է։ Հայաստանից վերադառնալուց հետո Միլոշ Զեմանը խոստացավ, կանի հնարավորը, որպեսզի Չեխիան պաշտոնապես ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Մեմոյնա պրոտո Protože v případě vítězství nacistického Německa դատապարտեցի 1915 թվականի ցեղասպանությունը նաև այն պատճառով, որ նացիստական Գերմանիայի հաղթանակի դեպքում իմ ժողովուրդն էլ կընդհարկվեր նման ցեղասպանության։ Գիտեմ, որ ցեղասպանությունը դատապարտել են Եվրամիության անդամ 10 երկրներ, իսկ ոչ անդամ երկրներից Կանադան, Ռուսաստանը, Շվեյցարիան։ Բավական չէ իմ նախորդ հայտարարությունը կրկնելը, դրանք հետևի իմ հաջորդ քայլը՝ կհորդորեմ խորհրդարանի նախագահին Գերմանիայի խորհրդարանի օրինակին հետևել, որպեսզի Չեխիայի Հանրապետության խորհրդարանն էլ ընդունի նման հայտարարություն։ Անկախ հանգամանքից, թե հայ դատի հարցում ինչ նոր քայլեր կնախաձեռնի բարեկամ երկիրը, Միլոշ Զեմանի պետական առաջին այցը Հայաստան խոստումնալից է միջպետական հարաբերությունները զարգացնելու, տնտեսական երկուստեք կապերը խորացնելու պատրաստակամության տեսանկյունից։ Եվ այս ամենի հիմքում հայ եւ չեխ ժողովուրդների անշահախնդիր բարեկամությունն է, ինչպես նաեւ փող ըմբռնումն ու միասնական ապագա կերտելու ժողովրդավար ձգտումը։ Դուսնե Մկրճյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք։